Բացատրում եմ օկուպացիաների մասին նոր օրենքը։ Այն մարդիկ, որոնք առնչվել են Իսպանիայում գույք ձեռք բերելու հետ, նրանք գիտեն այս խնդրի մասին եւ օկուպացիաները ովքեր են նրանք։ Նրանք այն մարդիկ են, ովքեր ապօրինաբար օգտագործում են ուրիշի գույքը։ Եվ այսպիսով 2025 թվականի ապրիլից ուժի մեջ մտավ նոր օրենք, որը թույլ է տալիս արագացված կարգով 15 օրվա ընթացքում այդ հարցը լուծել։ Նախ եւ առաջ ինչ է փոխվել։ Առաջինը, որ սեփականատերը չպետք է հավաքի շատ փաստաթղթեր եւ դիմի երկար պրոցեսներով դատարան։ Ոստիկանությունը կարող է միանգամից հանել օկուպացիաներին, նույնիսկ եթե իրանց հետ ապրում են անչափահաս երեխաներ։ Սեփականատերը կարող է անջատել կոմունալները, երբ ցանկանում է։ Ովքեր օկուպացրել են տարածքը, նրանք կարող են ենթարկվել տուգանքներին եւ մինչեւ 3 տարի ազատազրկման։ Եվ այս բոլոր պրոցեսները 15 օրվա մեջ կարելի է իրականացնել եւ այդ խնդիրը արդեն չկա։ Եթե ցանկանում եք իմանալ ավելին Իսպանիայի գույքի մասին, ապա հետևեք մեզ։